Երևանի քաղաքապետի կնիքը կամ գոնե ստորագրությունն են փնտրում այն նախագծի վրա, որով կառուցապատում են Մերգելյանի պուրակը։ Չկա։ Հասած չկա ստորագրությունը։ Մերգելյանի այգին վերադարձնում ենք բնակիչներին։ Երևանի քաղաքապետարանի այս հայտարարությունից 1.5 տարի անց Մերգելյանում այգի չկա։ Մեն անհամատ ավելի անտանելի, քան երբևէ եղել է։ Կան ինչ-որ բետոնե շինություններ, լիքը շինախփ, ամպ դարձող փոշի ու շունչը փչող ծառեր։ Եզրաքարը շարված ծառերի արմատավզիկների վրա։ Երևանի ավականի Քրիստինա Վարդանյանն այսօր էլ է ահազանգել։ Մերգելյան այգում շարունակում են միայն ոչնչացնել, շուտով կանաչը իսպար կվերանա։ Հեռավորությունը բնի և ծառի ստանդարտը պահանջում է առնվազն 2 մետր։ Այստեղ ուղակի կտրած են արմատները և տեսնում եք, սա բետոնա լցրած ուղակի, բետոնով ծածկված է։ Վարդանյանը, որ Երևանի կանաչապատման հողակի փոխտնօրենն է եղել, շրջայցից հետո հայտարարել է. Երևանը չունի բնապահպանության վարչության պետ, կանաչապատման հողակ, գլխավոր դենդրոլոգ։ Հրավիրել եմ այստեղ տեխնալ զորը։ Պաշտոնյաները կանչերն անարձագանք են թողնում։ Քրիստինա Վարդանյանին Մերգելյանի պուրակի շինարարներն ասել են, իրենք տեղյակել չեն, որ ավական ու որոշմամբ պարտավոր են խնամել, պաշտպանել ու որոքել ծառերը։ Խոստացել են շտկել, բայց արդյոք հնարավոր է շտկել, պահել Կարմիր գրքում գրանցված այս ծառերը։ Հիմա Կարմիր գրքում գրանցված սոսին է, ուղիղ դիմացես, տեսնում եք այս բույսի արմատները, արմատների վնասված վիճակը, խնդրեմ, տեսնում եք, հարթությունն էլ իջացրել են, ինչի հետևանքով ամբողջ արմատները այլանդակած վիճակում, հետո կասեն, որ ծառը կենսունակ չի և հատման ենթակա է անդամ։ Եթե հավատանք պարսպից դուրս փակցված պաստարին, Մերգելյանի պուրակը այսպիսի տեսք է ունենալու։ Պարսպից ներս նախագիծը, որով աշխատում են շինարարները, այլ բանի մասին է։ Բացի ճեմուղուց, բետոնե այլ բաներ են լինելու պուրակում։ Այսօր չկա ստորագրությունը։ Ո՞ր է քաղաքապետի ստորագրությունը, որով հաստատում է, որ տեղյակ է, թե ինչ է կառուցվում Մերգելյանի պուրակում։ Երևանի ավականու ընդդիմադիր անդամը հիշեցնում է, թե որն է Ավինյանի աշխատելու բանաձևը։ Ինչպես նրա քաղաքական առաջնորդն է ասում, իրենք թիվ 1 պատասխանատուն են, բայց ոչ մեղավորը։ Եթե վերջում պարզվի, որ Մերգելյանում նորմեր են խախտվել, շինարարին մեղավոր կկարգեն կամ ինչ-որ մի ենթակայի։ Միշտ իշխանությունները և քաղաքային առավել ևս սովոր է բարդել ու ինչ-որ մեկի վրա և փորձել հետո ինչ-որ մանր-մունր տուշտ ու գանքներով կոցկել, ընդհանրապես այսպիսի ուղղակի զարհուրարել, անտանելի և ուղղակի արդեն ապրելու համար վտանգավոր իրավիճակ։ Մերգելյանցիներն ասում են, մի թեթև քամի ու տարածքում շնչելն ուղղակի անտանելի է դառնում։ Հատկապես հաշվի առնելով տապը, որևէ կերպ անգամ շնչել հնարավոր չէ, մենք մտնում ենք տուն և ուղղակի փակում ենք։ Իսկ շինարարները տեսախցիկից հեռու խոստովանում են, մի քանի անգամ բետոն են արել, հետո քանդել, որակի հարց չէ, ինչ որ պաշտոնյաներ օրը մեջ, ինչպես շինարարն է ասում, պրոյեկտ են փոխում։ Հոգնել են որոշողների չկողմնորոշված լինելուց, վերջին այցի ժամանակ էլ պահանջել են ճեմուղում մի հատվածը քանդել, ասել են. Ժամանակին դվին հյուրանոցից մերժված, ապամոնտաժված արձանը, լեռնային պար խմբականդակը Մերգելյանի այգում պետք է տեղադրվի։ Դժվար է հավատալ Երևանի իշխանության լավի մասին խոստումներին։ Նախկինում տնկված ծառերի մասին էլ ասում էին, պահելու են, շինարարության ժամանակ ապահով ցանկապատի մեջ են առնելու։ Եթե նկատրեք, տեսեք անգամ ցանկապատից իրենց մնացել է այս շատ հուզական հատվածը։ Երևի ամբողջ այս ծառը մենք ցանկապատել ենք հենց սրանով։ Արփես Քեսյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։